Ֆրանսիայի նախագահ Մակրոնը հայտնել է, որ Ֆրանսիան ըստ անհրաժեշտության պատրաստ է նաև ռազմական աջակցություն ցուցաբերել հարցի կարգավորման միջազգային ջանքերին։ Արմենպրեսի հաղորդմամբ այս մասին ԱԺ-ի արտահերտնիստում ասաց ՀՀ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով սահմանային իրավիճակին։ Փաշինյանը հիշեցրեց, որ հեռախոսազրույց է ունեցել նաև Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հետ։ Ֆրանսիայի նախագահի դիրքորոշումը նույնպես եղել է միանշանակ։ Ավելին, Ֆրանսիայի նախագահն ասել է, որ ինքը դիտարկում է հարցի տեղափոխումը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ և ասել է, որ անվտանգության ՄԱԿ-ի մանդատով ըստ անհրաժեշտության Ֆրանսիան պատրաստ է նաև ռազմական աջակցություն ցուցաբերել հարցի կարգավորման միջազգային ջանքերին, ասաց Փաշինյանը։ Վարչապետի պաշտոնակատարը շատ կարևոր համարեց, որ անվտանգության խորհրդի մշտական անդամներն այդ թեմայով միմյանց հետ հաղորդակցության մեջ լինեն, քննարկեն։ ՀՀ պետական սահմանի հատման հետ կապված ադրբեջանական կողմի հետ բանակցությունները ավարտվել են։ Շարունակությունը տեղի կունենա մայիսի 15-ին ժամը 15:00-ին։ Ինչպես տեղեկացնում է Armen Press-ը, մայիսի 14-ին ազգային ժողովի արտահերտնիստում այս մասին ասաց ՀՀ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, ներկայացնելով սահմանային իրավիճակի հետ կապված վերջին տեղեկությունները։ ՀՀ վարչապետի պաշտոնակատարը փաստեց, ռուսական 102-րդ ռազմաբազայի արկա քարտեզով ևս հաստատվել է, որ Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչները գտնվում են ՀՀ պետական սահմաններից ներս։ Միջազգային հանրության և ՀԱՊԿ գործընկերների համար շատ կարևոր է պարզաբանումը, թե ի վերջո տվյալ կոորդինատներով տարածքը որ երկրին է պատկանում։ Այսօր բանակցություններին միացել է նաև ռուսական 102-րդ ռազմաբազայի ներկայացուցիչը, իրենց աշխատանքային քարտեզներով, և շատ կարևոր արձանագրում է տեղի ունեցել, որ մեր քարտեզները և ռուսական ռազմաբազայում արկա քարտեզները աներկբա են դարձնում սահմանի և սահմանային գծերի կոորդինատների վերաբերյալ մեր պնդումները, ընդգծեց Փաշինյանը։ Վարչապետի պաշտոնակատարը շատ կարևոր է համարում այն արձանագրումը, որ ռուսական 102-րդ ռազմաբազայի աշխատանքային քարտեզների համաձայն ևս այդ տարածքը Հայաստանի Հանրապետության տարածքն է, ինչը նշանակում է, որ այն ՀՊԿ-ի և Հայ-Ռուսական Միացյալ Զորախմբի գործունեության տարածք է։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն այսօր ազգային ժողովի արտահերտ նիստում ելույթի ժամանակ նշեց, որ մայիսի 13-ին պայմանավորվածություն էր ձեռք բերվել, որ ադրբեջանցիները կվերադառնան ելման դիրքեր, սակայն պայմանավորվածությունը մասամբ է կատարվել։ Այդ պատճառով էր, որ մայիսի 13-ին Հայաստանը չէր դիմել Ռուսաստանին գործարկելու համատեղ պայմանագիրը։ Սակայն այն բանից հետո, երբ Ադրբեջանը ոչ բոլոր հատվածներում է ետ գնացել, այսօր Փաշինյանը նամակ է ուղարկել ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինին համատեղ պայմանագիրը գործարկելու նպատակով։ Ադրբեջանի նպատակը ռազմական բախում հրահրելն է ՀՀ տարածքում։ Այս մասին ԱԺ-ի արտահերտնիստում ասաց վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Սև լճի տարածքում ադրբեջանական ուժերին հաջողվել է միջև 3.5 կիլոմետր առաջանալ։ Առաջին գործողությունը, որ արվել է ՊՆ ԱԳՆ կառավարության կողմից, իրադրության գնահատումն է, թե որն է իրականում ադրբեջանցիների նպատակը այդտեղ հայտնվելու։ Եվ այս իրադրության գնահատումից է կախված մեր գործողությունների հետագա ողջ ընթացքը։ Մեր գնահատականը եղել է միանշանակ, որ ադրբեջանի նպատակը ռազմական բախում հրահրելն է ՀՀ տարածքում։ Այսինքն սա լոկալ ակցիա չէ, մի բլուրի, մի լեռան վերաբերյալ, և սա ապացուցող մի քանի փաստարկներ կան, ասաց նա։ Ըստ Փաշինյանի, մի քանի տեղանքներում ևս փոքր նման գործողություններ են իրականացվել։ Այդ տեղանքներում իրենց գտնվել է ադրբեջանի զու ներկայացուցիչները փորձում են բացատրել ակնհայտորեն կեղծված քարտեզների միջոցով, այդ տարածքները փորձելով ներկայացնել իբրև ադրբեջանական, բայց իրենք էլ գիտեն, որ ադրբեջանի տարածքում չեն գտնվում։ Նա հիշեցրեց, որ դեռևս ապրիլի վերջին ադրբեջանի նախագահը ՀՀ տարածքի նկատմամբ բացահայտ սպառնալիքներով հանդես եկավ, ասելով, որ ուժի գործադրմամբ միջանցքը կբացի ադրբեջանի ու Նախիջևանի միջև, ինչպես ինքն է հորդորջում Զանգեզուրի միջանցքի տեսքով։ Եվ հաջորդ կարևոր փաստարկը, եթե ուշադիր նայենք քարտեզին, կտեսնենք, որ Սև լիճը գտնվում է ՀՀ հարավային հատվածի ամենանեղ հատվածում, որտեղ Հայաստանի արևելյան և արևմտյան սահմանների միջև հեռավորությունը ամենաքիչն է բոլոր տեղանքներից։ Ահա այս փաստերի արձանագրման բերումով է, որ մենք վերլուծելով իրավիճակը որոշում ենք կայացրել գործի դնել ՀՀ անվտանգային համակարգի ռազմաքաղաքական մեխանիզմները։ Այսինքն, եթե այստեղ խնդիրը լիներ մի տեղանքի, մի բլուրի վերաբերյալ, Հայաստանի զինված ուժերը ի վիճակի են արագ լուծել տեղային առումով հարցը։ Բայց քանի որ մեր վերլուծությունը ցույց է տվել, որ գործ ունենք մեծ հավանականությամբ ծավալուն ռազմական բախում հրահրելու հետ, որոշում է կայացվել գործարկել ռազմաքաղաքական անվտանգության մեխանիզմը, հավելեց նա։
Սյունիքում կատարվող իրավիճակը ցնցեց միջազգային օրակարգը։ Խաղի մեջ են մտել Ռուսաստանի Դաշնությունը, Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան։ Ամենակարևոր խաղացողի դերը զբաղեցրեց Ֆրանսիան։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը իր հայերեն գրառմամբ արդեն իսկ ադրբեջանցիներին իրենց տեղը ցույց տվեց։ ԱՄՆ-ի մի շարք կոնգրեսականներ իրենց հայտարարությամբ Ադրբեջանի մեղադրանքներ ուղեցին եւ կոչ արեցին ԱՄՆ ղեկավար Ջո Բայդենի վարչակազմին միջոցներ ձեռնարկել ադրբեջանական կողմին պատժելու համար եւ իրավիճակը դատապարտելու համար։ Իսկ ինչ է անում Ռուսաստանի Դաշնությունը։ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարեց, որ Պուտին Փաշինյան հերախոսազրույցի ընթացքում Փաշինյանը Ռուսաստանի Դաշնությունից անձամբ Պուտինից օգնություն չի խնդրել։ Ուղղակի մտահոգություն է այտնել ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Ռուսաստանի իշխանությունները պետք է հասկանան մի բան, ոչ թե օգնություն ենք խնդրել, այլ պարտադրել ենք հապկին կատարել պայմանագրով նշված կետերը, որի անհրաժեշտությունը այսօր Հայաստանի ներսում ծագել է։ Կա անվտանգության խնդիր, սահմանների խախտում, պետականության ինքնիշխանության խախտում։ Ինչի մասով էլ Հայաստանը դիմել է հապկին, եւ դեռևս հստակ պատասխան չի տրվել, թե ինչ ձևաչափով է հապկը օգնելու Հայաստանին։ Բնականաբար հապկի կոչերը, որ արեցին, ինչ որ դատապարտելի են համարում նման քայլերը դատապարտելով, Ադրբեջանը հաստատ հետ չի քաշվելու այդ դիրքերից։ Հապկի միակ քայլը, որը կարող է իրավիճակի էական փոփոխություն առաջացնել, դա հապկանդամ պետությունների հավաքական զորքի տեղակայումն է Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզում, եւ բանակցությունները պետք է գնա հապկի եւ Ադրբեջանի միջեւ։ Սրանով է արդեն հապկի գործնեությունը ընդհանրապես ի ցույց դրվում։ Եթե ոչ, ուրեմն Հայաստանի իշխանությունը պետք է մոռանա հապկին դիմելու հանգամանքը եւ պետք է դիմի Ֆրանսիային, Ֆրանսիայի նախագահին Նիկոլ Փաշինյանը։ Պետք է դիմի եւ Ֆրանսիան պետք է իր զորքը մտցնի Հայաստանի Հանրապետություն որպես խաղաղապահ ուժ, եւ այստեղ կարգու կանոն կարող է հաստատել մի պետություն, որը իսկապես մտահոգված է իրավիճակի մասով, եւ այդ պետությունը Ֆրանսիան է, Հայաստանի ազնիվ եւ իսկապես բարեկամը։ Օգնություն ցանկանալ Ֆրանսիայից զորքի տեսքով Հայաստանում իրավիճակը հանդարտեցնելու նպատակով, եւ շատ քիչ է տոկոսային շանսը, որ Ֆրանսիան կմերժի Հայաստանի։ Ֆրանսիան չի կարող մերժել Հայաստանի։ Ֆրանսիան ապացուցում է, որ մեկ խնդրանք, եւ այդ խնդրանքը լիարժեքորեն իրականություն կդառնա։ Ուղղակի պետք է խոնարհվել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի արչեբ եւ Ֆրանսիայի ժողովրդի արչեբ, որ այսքան ուժեղ կանգնած են Հայաստանի Հանրապետության մեջքին։ Եվ սա նոր չէ, սա դարերով եկած հարաբերություններ են Հայաստանի եւ Ֆրանսիայի միջեւ։ Իսկ ԱՄՆ Հայաստան հարաբերությունները դեռևս նոր են սկսել ձևավորվել ու զարգանալ, բավականին լավ աճ կա ԱՄՆ-ի եւ Հայաստանի հարաբերություններում։ Ամեն ինչ, ինչ կատարվում է Հայաստանում Ադրբեջանի եւ Հայաստանի հակամարտության միջեւ, առաջին արձագանքը տալիս ԱՄՆ-ն, եւ շատ կոշտ արձագանք ուղղված Ադրբեջանի ղեկավարությանը։